Եկեղեցու աթոռը զավթած Կտրիչ Ներսիսյանը, եթե 1% խիղճ ունի եւ գոնե իր կյանքի արշալույսին գոնե հասկանա, որ պետք է ինքը խավարան գնա, որպեսզի ինքը պարսավանքի չընթարկվի, պետք է լքի այդտեղ, որտեղ ինքը մեր ժողովրդի հավատի հետ, հայրաքելական եկեղեցու ավանդույթների հետ ոչ մի աղերս չունի։ Գիտեք, մեր հասարակության համար այս եկեղեցական դակնաբը կամ շատեր գսեն մայրաթորի դակնաբը դարձավ շատ ցավադանջ։ Այսօր ինչ ընթացքի մեջ է այդ խնդիրը եւ դուք հանգուցալուզումը ինչպես կդիտարկեք վերջին եպիսկոպոսական ժողովի մասին ասեմ, որ շատ գոհներ, որոնք կաթողիկոսի մերձ գոհներ են, այդ ժողովը կհամարեն հաղթանակ կաթողիկոսին համար եւ միավորներ դալու հաղթանակ։ Մինչ այդ անգի հետ մենք կարտացինք Պոլսո Պատրիարքի նամակը, վստահ եմ դուք տեսաք, ամեն ինչ չէ որ միաբաղաղ եւ միանշանակ է, սակայն կարծեք հիմա անտրակտ բնե նա վերջին ճակատամարտեն առաջ պատկերավոր գսեմ իհարկե, դուք ինչպես կդիտարկեք, պարոն Սաֆարյան։ Ես չի ասի թե վարագույրը փակված է, ինչպես դուք ասացիք, հա, անտրակտ է, հա։ Տեսեք, Աթեշյան Սրբազանը շատ զգուշավոր մարդ է։ Աթեշյան թե Մաշալյան։ Մաշալյան Սրբազանը, հա, նախկինն է եղել Աթեշյանը, որը եղել է առաջնորդական փոխանորդ, այո, ներողություն։ Այո։ Ուրեմն եւ ես պիտի ասեմ ինքը բավականին ուրեմն խութեր ջրի երեսանից։ Տեսեք, հայ եկեղեցին ունի առաքելական Սուրբ եկեղեցին ունի 4 նվիրապետական աթոռներ։ Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը, Մայրավանքը կամ Մեծիտան Կիլիկու կաթողիկոսությունը, Պոլսո հայոց պատրիարքարանը եւ ուրեմն Երուսաղեմի հայոց պատրիարքարանը։ Դրան զուգահեռ մենք նաեւ ունենք հարանվանություններ։ Հայ կաթողիկո եկեղեցին, ավետարանչական հայ եկեղեցին կամ բողոքական եկեղեցին։ Իմ համար անկեղծորեն եմ ասում, որպես պատմաբանի, հայոց պատմության մասնագետի իմ համար հայ կաթողիկո եկեղեցին իր աննկուն պայքարի գաղափարախոսությամբ եւ հայ մշակույթի անդաստանում կատարած իր գործերով, հատկապես մխիթարյան միաբանության, ոչ մի կերպ չի զիջել Մայրաթոռ Սուրբ Էջմիածնին։ Իհարկե, ես չեմ նսեմ ասնում Մայրաթոռի դերը։ Մեր պատմության մեծագույն հերոսներից մեկը, միգուցե իմ համար ամենամեծ հերոսը, Սողոմոն Թելերյանը կրոնական դավանանքով եղել է հայ ավետարանչական եկեղեցու հետևորդ։ Ճիշտ եմ թե ոչ։ Հիմա ես ասում եմ, մեր 4 նվիրապետությունները իրար հետ էլ, այնպես ասած, շատ հաշտ ու համերաս չեն, ճիշտ է թե չէ։ Ամենայն դեպս ունեն ներքին մրցակցության եւ տարակարծության խանդով տարված որոշակի դրսևորումներ։ Բայց ես գտնում եմ, որ մեր եկեղեցին ներկապահով Մայրաթոռ Սուրբ Էջմիածինը պետք է բռնա զավթած հոգեվորականներից օր առաջ մաքրազերծել, օր առաջ մաքրել։ Այս սրբապիղծ հոգեվորականներից Կտրիչ Ներսիսյանի գլխավորությամբ։ Նրանց շնաբարո կերպարը, նրանց անբարոյական անբարո վարքագիծը, ուրեմն նրանց արվամոլությունը տարբեր դավադրական գործարքների մեջ նրանց մեղադրանքը հատկապես մեր պետության հանդեպ, պետության կազմաքանդման մեջ ընդգրկված լինելը, որոնք արտահայտում են ռևանշիստական ուժերի, ասել է թե նախորդ նախագահների ուրեմն մոլուցքը օր առաջ տեսնել իրենց կառավարության գահին եւ այդ առումով այդ ուժերը դարձել են գործիք, կույր գործիք։ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցներին գիտեք ես ինչ կարող եմ ասել, այդ կույր հավատի կողմնակիցներ կան, չէ, որ ասում են supporter implicit of faith, չէ։ Գորքի վերածել։ Այո, եւ նաեւ կային, դե գիտեք, պատմության մեջ էլ կան կույր հավատի կողմնակիցներ։ Հիմա օրինակ ասենք, դուք գիտեք, անգլիական հեղափոխության ժամանակ, բուրժուական հեղափոխության ժամանակ Կրոմվելի կողմնակիցները, որոնք կոչվում էին Iron Sider-ներ, ճիշտ է թե չէ, երկաթեղ դրանք ուրիշ բան են, բայց սրանք չեն հասկանում ինչը, հասկանում եք, ասենք, ես չեմ ուզում ուրիշ մակդիրներով արտահայտեմ, բայց երբ որ վերաբերվում է այս մարդկանց, դու տեսնում ես, որ նրանք ոչ մի աղերս չունեն հայ ժողովրդի մշակութային ժառանգության եւ այդ արժի համակարգով դա կլինի եկեղեցի, կլինի ազգային մշակույթ։ Ես ուզում եմ մի հատ այդ մեր 25 տարվա էստաբլիշմենտին հարցնեմ,
Նրանք գիտեն Նարեկացին ով է։ Նրանք գիտեն ինչ է նշանակում Մշո Սուրբ Առաքելոց վանք։ Մշո Կարապետի վանքը, Սուրբ Կարապետի վանքը։ Մշո Սուլտան Սուրբ Կարապետը։ Նրանք գիտեն ինչ է նշանակում, արդյոք նրանք գիտեն Զմյուրնայում ինչպիսի մշակույթ են ունեցել։ Այլևս չեմ խոսում շատ բաներից։ Եվ ես պիտի ասեմ, որ այդ արժեհամակարգը նրանց համար օտար է։ Նրանք այդ արժեհամակարգի կրողները չեն։ Մեր ժողովրդին պետք է ղեկավարեն մարդիկ, որոնց համար հարիր է առաջի հերթին մեր ժողովրդի բազմադարյան ավանդույթները։ Տեսեք, խորհրդային իշխանության տարիներին մենք ունեցել ենք ղեկավարներ, հանձինս Ալեքսանդր Մյասնիկյանի, Գրիգոր Հարությունյանի եւ Յակով Զարուբյանի, որոնք չլինելով ուրեմն native born, ոնց են ասում, այստեղ ծնված, մեր հողում ծնված, բայց ես պիտի ասեմ, իրենց կերտվածքով եւ պետական եւ քաղաքաշինական գործնեությամբ մինչեւ այսօր էլ մեծ հարգանք ունեն եւ մեծ հիշատակ են թողել, մեծ համբավ են թողել մեր ժողովրդի պատմության մեջ։ Եկեղեցու ուրեմն աթոռը Զավթած Կտրիչ Ներսիսյանը, եթե 1% խեղճ ունի եւ գոնե իր կյանքի արշալույսին գոնե հասկանա, որ պետք է ինքը խավարան գնա, որպես ինքը պարսավանքի չընթարկվի, պետք է լքի այդտեղ, որտեղ ինքը մեր ժողովրդի հավատի հետ հայրաքելական եկեղեցու ուրեմն ավանդույթների հետ ոչ մի աղերս չունի։ Սրբազաններ, Սարգիս ջան, ապշում ես, ինչքան սրբազան ունենք տասնյակ։ Այդ անաստվածները սա ապօրինի ընտանիքներ ունեն։ Բոլորը եպիսկոպոսատ ժողովը պետության կազմաքանդման գործիքակազմից մեկն է, որը կայացել է Ավստրիայում, եւ ես պիտի ասեմ, որ եթե մեր պետության ղեկավարությունը հստակ մեսիջ դներ, կարող էին ոչ թե այնտեղ անել, այլ կարող էին նաև նույնիսկ համացանցի միջոցով այդպիսի ժողովներ ձեռնարկել։ Դա այսօր էլ գիտեք, մեր երկրում նորմալ է դարձել։ Ասենք Գերագույն հոգևոր խորհրդի անդամ է իրավագիտության դոկտոր, որը նախկինում եղել է նախարար։ Առնվազն 40 տարի այդ մարդու հիմնական մասնագիտությունը փեշակ է եղել կաշառք վերցնելը։ Եվ խոսում է եկեղեցուց, ես ինչքան գիտեմ ինքը նաև կնքվածել չի։ Մենք ունեցել ենք Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, որոնք նաև կնքված չեն եղել։ Ինձ պատմել է երջանկահիշատակ ակադեմիկոս պատմաբաններից մեկը եւ ասել է, գիտես, չէ, այդ մարդիկ կնքված չեն։ Ինքն էլ է եղել հոգևոր խորհրդի անդամ։ Ես ուրիշ հարցազրույցում ունեի, նույն խոսքը եղավ, թե առանց կնքված լինելու մասնակցել են Գատոեգոսի։ Սարգիս ջան, որպեսզի ասեք, որ համագարկային խնդիր են։ Որպեսզի երբևիցե իմ ասածներս կասկածի տակ չդնեք։ Ես ես կխնդրեմ, որևիցե մի անգամ մի պատմաբանի, մի քաղաքական գործչի, մի եկեղեցու հարցերով սպասավորի եւ մասնագետի եւ պատմաբանի հրավիրենք, ուրեմն ես ամենամեծ դահլիճը կվարձակալեմ կլոր սեղանի համար, իրենք ինձ հարցեր տան, ես էլ բանավեճ ունենանք հանրային քննարկում, տեսնենք ին որ ասածն է, որը չի արտացոլում մեր ժողովրդի շահերը եւ կասկածի տեղիք է տալիս։ Ես ուրեմն ասեցի եկեղեցու հանդեպ կառավարությունը բացի սրտացավ վերաբերմունքից, բացի եկեղեցուն միջոցներ հատկացնելուց, ուրեմն վերջին 25 տարվա մեջ եւ հատկապես վերջին 7 տարում մեջ ժողովուրդը, մեր կառավարությունը խոնարհված եկեղեցիների վերականգնման ազգային մշակութային արժեքների նյութական ոլորտում ռեստավրացիոն աշխատանքների համար ավելի մեծ գումարներ է ծախսել, քան հայ եկեղեցին վերջին 100 տարվա ընթացքում։ Ես ուրեմն ինչու եմ ասում, կառավարությունը անթաքույց ուշադրությամբ իր ուշադրության կենտրոնում է պահում հավատի վերականգնումը, մեր եկեղեցու հեղինակության հզորացումը մեր ժողովրդի համար եւ այն, որ եկեղեցին պետք է անպայման կանգնած լինի մեր պետության կողքին։ Սատար լինելու, դուք չունեք ձեր սեփական կարծիքը ձեզ հարցեմ տալի։ Դուք համակարծիք չեք ինձ։ Որպես լրագրող ես իհարկե գծավիմ
կծավիմ, որ այս իրավիճակում ենք մենք։ Այո, դե ես կծավիմ, որ Կարեկին երկրորդ կաթողիկոսը մինչև հիմա ոչ մեկ նախաձեռնություն գդարած է, որովհետեւ այս վերքերը դե ես էլ ձեզ ասում եմ, ես էլ ձեզ ամենամեծ սխալը, որ ինքը պետք է դառնա ամբողջ հայ ժողովրդի կաթողիկոսը, ոչ թե ընդդիմության ինքը այսօր արտահայտում է ուրեմն հավաքական կերպով դավադիր ուժերի, ուրեմն խոսնակն է, դավադիր ուժերի շեփողն է։ Եվ այդ մեկը սկսավ Սրբազան պայքարից դրանից առաջ, եւ որ Եգոր նախագահը ասեց, որ քանի որ շարժումը կարծեք թե ձախողվել է եւ անհաջողության է մատնվել, ապա պետք է քաղաքական պայքարը իր վրա վերցնի հայրաքելական եկեղեցու հոգեորականներից մեկը։ Ես ուզում եմ մի հատ նրան հարց տամ, էլի այդ նախագահին։ Դուք ինչ գիտեք, որ հոգեորականը կարող է պայքար ղեկավարել։ Դրանից ամենամեծ եկեղեցապղծություն, դրանից ամենամեծ հավատուրացություն, սխալ եմ ասում, արդյոք դա չի գալիս նրան ասելու, որ հետապնդում են քաղաքական շահ, որ հետևից երևում է այդ ռևանշիստական ուժերի ակաժները։